քիչ է եւ կապված մեր ավանդույթների հետ տարածված է վաղամուսնությունը, այդ պատճառներից մեկն է, որ շատ շուտ են դուրս գալիս դպրոցից եզդի աշակերտները։ Եվ ինչ կտա մրցանակը ձեզ։ Մրցանակը ավելի կդարձնի ինձ պարտավորեցնող, որ ես կարողանամ իմ սկսած գործը շարունակական ավելի բարձր մակարդակի վրա կանգնեցնեմ եւ շարունակեմ նույն ոգով աշխատել, ինչ որ հիմա եմ անում եւ ինձ ավելի ոգևորող է, որ այս մրցանակով ես ավելի ու ավելի եռանդով պետք է աշխատեմ եզդիական շրջանում, որպեսզի կարողանամ զգալի հաջողությունների հասնել։ Շնորհակալություն։ Նադոյան Ուսո։ Ովքեր ամեն տարի իրենց ջանքերն են ներդնում մարդու իրավունքների խթանման գործում։ Դրա համար կազմակերպում ենք ամեն տարի այս մրցանակը եւ շնորհավորում եւ գնահատում ենք այն մարդկանց, ովքեր արժանացել են մեր մրցանակներին։ Որի տարին է մրցանակը։ Սկսվել ենք 12 թվականից, 2012-ից։ Ամեն տարի իրականացվում է։ Այո, ամեն տարի, ամենամյա է։ Այսինքն սա խրախուսանքի մի ձև է այդ մարդկանց համար, որպեսզի ավելի գնահատելու այն աշխատանքը, որ իրենք 2018-ին կոնկրետ կատարել են։ Ընդհանուր առմամբ ոլորտում ինչ իրավիճակ է հիմա, ընդհանրապես մարդու իրավունքների առումով մեր երկրում իրավիճակը ինչպես է գնահատում այսպես։ Դուք ինձ հիմա շատ քաղաքական հարց եք տալիս, ես այդ հարցին ձեզ պատասխանել չեմ կարող։ Դեսպանները շուտով կժամանեն, եթե ցանկություն ունենան, իրենք կասեն, հա, ես դրական տեղաշարժ տեսնում։ Դրական տեղաշարժ այն իմաստով, որ արդեն 10 անվանակարգ ունենք, ուրեմն ունենք նաև ավելի մեծ ծավալ լավ աշխատանքի։ Շատ լավ։ Ամեն տարի անվանակարգերը Որոշները կրկնվում են, օրինակ կառավարության բարեփոխիչ ունենք, որը արդեն մի քանի տարի կա, բայց նաև ավելանում են նորեր, այս տարի միայն ունենք 10։ Եվ կխնդրեմ մեկ անգամ էլ այս տարի միայն ունենք 10։
Եվ կխնդրեմ մեկ անգամ էլ Նաիրա Սուլթանյան, ՄԱԿ-ի գրասենյակ։ շնորհակալություն։ Տիգրանոյի Հակոբյան, Գյումրիից եմ։ Մեկ մրցանակի, մենք տեղեկացանք, ընդհանուր առմամբ այս առումով ըստ արժանվույն է գնահատվում, ընդհանուր առմամբ մրցանակաբաշխությունը կարևորում եք։ Իհարկե շատ պարտավորեցնող մրցանակ է, որ այսօր այստեղ ենք, ոգևորիչ է, առաջնորդելու մեզ հետագայում ավելի լավ ոգևորված աշխատելու համար Գյումրիից ենք, ներկայացնում ենք առաջին ներառական փոր եւ սրճարան Գյումրիում ծրագիրը, որտեղ որ մենք հնարավորություն տվեցինք աշխատամություն ունեցող երիտասարդներին աշխատելու աշխատանքային ներառական միջավայր ստեղծեցինք նրանց համար։ Դժվարություններ կային եւ ինչպես հաղթահարեցիք, նաեւ թեկուզ ֆինանսական Դժվարությունները յուրաքանչյուր աշխատանքում լինում են, բայց համատեղ ջանքերով, գործընկերների շնորհիվ դժվարությունները հաղթահարվեցին։ Դժվարությունները օրվա կտրվածքով են, պարբերաբար լինում են։ Մեր ծրագրի աջակցությունը ստացավ Եվրոպական միության կողմից եւ այս պահին դեռ ընթացքի մեջ է։ Անուն ազգանունք։ Տիգրանոյի Հակոբյան, Գյումրիից։ շնորհակալություն։
ոլորտում համարում գլխավոր ձեռքբերումը ունեցել եք արդյոք գլխավորին դեռ չենք հասել ճիշտն ասած ու չեմ կարծում որ գլխավոր ու երկրորդական փոփոխություններ կա մեր ոլորտում հաշվի առնելով դրա ազդեցությունը մեր բոլոր քաղաքացիների վրա գլխավոր համարում են ոլորտը ինքնին, այսինքն ինքը այն ամենագլխավոր ոլորտներից է, որ կառավարությունը ու պետությունը պետք է ուշադրություն դարձնի, որովհետև ուղղակիորեն ազդում է մեր քաղաքացիների կյանքի որակի վրա։ Շնորհակալություն։ Մրցանակը ընդհանրապես սիմվոլիկ մի բան է, որ ճիշտ ասած չգիտեմ ով է որոշը, բայց եթե որոշան են Ցանկ ասում եք արվել են այն բարը։ Կոռուպցիայի դեմ պայքարի համար, հա, դուք հաջողված համարում եք ձեզ այդ պայքարում։ Միշտ նշել եմ, որ կոռուպցիայի դեմ պայքարը մեր հիմնական գործառույթը չի եւ ընդհանրապես կողմնակի էֆեկտն է այն ամեն ինչի ինչ որ անում ենք։ Այսինքն եթե հայտնաբերում ենք որևէ բան, որ խանգարում է որևէ բուժ հիմնարկի ազդեցությանը եւ իր մեջ պարունակում է ենթադրյալ ինչ որ կոռուպցիոն կամ քրեական տարեր, մենք պարզապես չենք թաքցնում դա եւ ուղարկում ենք համապատասխան տեղեր քննությունների ու ապահովում ենք այդ բուժ հիմնարկների աշխատանքը նման դեպքեր եղել են, ես չեմ կարող ենթադրել կլինեն թե չէ, բայց ամեն դեպքում մեր մոտեցումը չի փոխվելու, եթե որևէ բան նորից հայտնաբերվի, անպայման ընթացք է ստանալու։ Միշտ Այսինքն դա ինչ որ կարճատև process չէ, որ լինի եւ վերջանա։ Բանտրոսա ձեր որոշումը, որի շրջանակում ռուսաբանական հիվանդությունների դեպքում անցանք բովանդակային քննարկության։ Քանի շահառուել են մոտավորապես մեր երկրում այս առումով խնդիրը գիտենք որ բավական։ Չեմ կարող ասել քանի հոգի կօգտվի դրանից, բայց կարող ենք ասել, որ Ռուսկաբանությունը, այսինքն քաղցկեղով հիվանդացությունը մեր մահացության ցուցանիշների մեջ գրավում է երկրորդ տեղը, ինչպես ամբողջ աշխարհում, եւ այն կարևոր ուղղություններից է, որ կառավարությունը, առողջապահության նախարարությունը էական քայլեր պետք է կատարի, սկսած բյուջետային հատկացումների աճից, վերջացրած այդ բյուջետային հատկացումների թիրախային օգտագործմամբ, կոնկրետ այս տարում այդ թիրախը դարձան վիրահատությունները եւ ճառագայթային բուժումը մոտ 200 քաղաքացիների համար, ինչպես նաեւ շուտով թիրախում կլինեն երեխաներ քաղցկեղով Իվան քիմիաթերապիայի մասով, այդ մասով էլ հատկացվի մոտավորապես 50 միլիոն դրամ եւ կփակվի այդ համավճարի բացը, որ վճարում էին պացիենտները եւ ոչ թե պետությունը։ Երևի ծրագրի հետ կապված հիվանդանոցները ինչպիսի մոտեցումներ ունեն, ասում են հրաժարվում են ձեր ծրագրից, այդ դեպքում ինչ պետք է։ 10 հիվանդանոց չի հրաժարվել եւ համաձայնվել է կատարել, այդ ծրագրերը բազմաթիվ են եւ հիվանդանոցներ կան, որ որոշ ծրագրեր պարզապես չեն կարողանում կատարել, թե իրենց կողմից ծանրաբեռնվածության, որտեղ պարզապես հնարավորություն չեն ունելու անելու
եւ թե այլ ասենք օրինակ ֆինանսական հարցերի հետ կապված, բայց ամեն դեպքում մեր կողմից հաշվարկված գները շուկայականին շատ մոտ են եւ պետք է ծածկեն բոլոր այն ծախսերը, որ անհրաժեշտ են լինելու կոնկրետ պացիենտների համար։ Հաշվարկները խնդիրներ չի առաջացնում։ Մեր համար եւ քաղաքացիների համար ոչ։ Ճառագայթային քննարկումների համար սելեկցիան ինչպես է արվում։ Դրանք այն քաղաքացիներն լինելու, որոնց մասին հայտարարեցինք 230,000 քաղաքացիների մեջից են ընտրված լինելու, ով որ կարիքը դրա ունենա, որոնց համար մենք հավելյալ փաթեթներ դրեցինք, կառավարության որոշման մեջ փոփոխություն կատարելով 318N 30 եւ ավելի բար ունեցող քաղաքացիներն են մեր եւ եւս 5 խմբերի քաղաքացիներ, այնտեղ Չեռնոբիլի, հայրենական պատերազմի, ձերբակալված, կալանավորված, ինչի մասին արդեն հայտարարվել է, դրա մեջ մտնում է նաեւ եւս 200 հոգու ճառագայթային բուժում գծային արագացությունները, որը մինչև հիմա չի եղել ընդհանրապես պետական ծրագրերում։ Ձեզ շնորհակալություն։ Ներողություն։
Ես խնդրում եմ մեր բոլոր հյուրերին արագ տեղավորվել, որտեղ մենք կամաց-կամաց պատրաստում ենք սկսել։ Ես զգացի համարաչ։ Ոշում եմ ժողա է ամեն։ խնդրում եմ նորից ևս մեկ անգամ մեր հյուրերին ստեղ, եթե կարելի է աստիճանների դաշ կանգնել, տեղավորվել։
եւ անջատել բջջային հեռախոսները կամ դնել սպառության վրա։ Բարի օր, մեծարգո վարչապետ, հարգարժան դեսպաններ եւ հյուրեր, ողջունում ենք բոլորիդ համընդհանուր իրավունքների 2018 թվի մրցանակաբաշխությանը։ 2018-ը յուրահատուկ տարի էր եւ արժանիորեն այս մրցանակը կարող էր ստանալ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի, եւ եթե պարոն վարչապետը թույլ տա իրեն ցիտել, եւ այդ մեկ մարդը դու ես։ Մեզ համար մեծագույն պատիվ է հյուրընկալել ձեզ այստեղ եւ այս խոսքերի հեղինակին հիմա պիտի խնդրեմ բացման խոսքով հանդես գալ։ Մայա, չես միացել։ Կազան։ Հարգելի դեսպաններ, հարգելի հյուրեր, Հայաստանի Հանրապետության կառավարության անունից ողջունում եմ համընդհանուր իրավունքների մրցանակաբաշխությունը։ Շատ կարևոր ժամանակաշրջանում է տեղի ունենում այս մրցանակաբաշխությունը, Հայաստանի համար կարևոր ժամանակաշրջան եւ շրջափուլ է եւ այդ կարևորությունը ընդգծվում է նրանում, որ մարդու իրավունքների ոլորտի կարևորագույն հարցեր, որ շուրջ 25 տարի այդպես էլ հնարավոր չէր լինում լուծել Հայաստանի Հանրապետությունում, ի վերջո ստացավ իր լուծումը։ Ես նկատի ունեմ այն փաստը, որ Հայաստանի Հանրապետությունում տեղի են ունենում ընտրություններ, որոնց պաշտոնական արդյունքները չեն վիճարկվում, եւ սա իսկապես շրջադարձային իրադարձություն է Հայաստանի Հանրապետության համար, եւ այդպիսի դարձան 2018 թվականի խորհրդարանական ընտրությունները։ Եվ ես ուզում եմ արձանագրել, որ փոփոխությունը կայանում է նրանում, որ Հայաստանի Հանրապետությունում այլևս երբեք ընտրությունների արդյունքներ չեն կեղծվելու եւ մեր կառավարությունը ցույց է տվել այս նպատակին իր նվիրվածությունը, որտեղ այդ ընտրություններում տեղական ինքնակառավարման մարմինների նաեւ արձանագրվում են ոչ միայն իշխանության համար ցանկալի, այլ պայմանականորեն ասած ոչ ցանկալի արդյունքներ, բայց այս ոչ ցանկալիությունը ես շեշտում եմ պայմանականության տրամաբանության մեջ, որովհետեւ մեր ցանկալի արդյունքը այն է որևէ ընտրության, երբ դրա մասին որոշումը կայացրել է Հայաստանի ժողովուրդը։ Սա իհարկե չի նշանակում, որ այս գլոբալ հարցի լուծումը բացառել է Հայաստանի Հանրապետությունում մարդու իրավունքների խախտման դեպքերը, ամենևին։ Բայց ես ուզում եմ ասել, որ այսօր Հայաստանի Հանրապետությունում հաստատված է կառավարություն, որը ոչ թե մարդու իրավունքների խախտում թույլ տվող անձանց եւ շրջանակի դաշնակիցն է ու հովանավորը, այլ այն մարդկանց եւ կառույցների դաշնակիցն ու հովանավորն է, ովքեր պայքարում են մարդու իրավունքների խախտման դեմ որևէ ոլորտում։
Եվ սա մեզ համար անկյունակարային եւ առանցքային նշանակություն ունեցող հարց է։ Որն է իրավունքների պաշտպանության, իրավունքների երաշխավորման մեր բանաձևը։ Մեր բանաձևը իրավունքների հավասար հնարավորություններ ստեղծելն է, այսինքն իրավունքների պաշտպանության մեր բանաձևը հավասար հնարավորություններ ստեղծելն է բոլոր քաղաքացիների համար եւ այդ հավասար հնարավորությունների նկատմամբ հավասար հասանելիություն ստեղծելը եւ մենք հետեւողականորեն գնալու ենք այս ճանապարհով, որովհետեւ մեր քաղաքական տեսակետը եւ հայացքը գաղափարախոսությունը հետեւյալն է, որ իրավունքների պաշտպանության համատեքստում առաջին անելիքը այն է, որ Հայաստանի Հանրապետությունում յուրաքանչյուր քաղաքացի իր սոցիալական, գիտական, տնտեսական, քաղաքական դիրքին արժանանա իր օբյեկտիվ ընդունակությունների իրացմամբ։ Սա չի նշանակում, թե այն մարդիկ, ովքեր կարող են չունեն այդ օբյեկտիվ ընդունակությունները, պետք է դուրս մնան այս քաղաքականության շրջագծից եւ ուղեծրից։ Ընդհակառակը մեզ համար կարեւոր է նաեւ, որ մենք մարդկանց աջակցենք, քաջալերենք, օգնենք, որպեսզի նրանք իսկապես նաեւ իրենց օբյեկտիվ ընդունակությունները զարգացնելու կրթական համակարգի եւ կրթությանը հասանելի լինելու հնարավորությունների մեջ լինեն հավասար ուրիշների հետ եւ ուրիշների հետ օգտվեն հավասար հնարավորություններից։ Սա ռազմավարական խնդիր է մեզ համար, մեր երկրի համար եւ այս խնդրի լուծման համատեքստում մենք պիտի կարողանանք հասնել նրան, որ Հայաստանում բոլոր դիրքերում լինեն լավագույնները, քաղաքականության մեջ լինեն լավագույնները, կառավարության մեջ լինեն լավագույնները, տնտեսության մեջ լինեն լավագույնները, կրթության մեջ լինեն լավագույնները, որտեղ միայն արդար եւ հավասար հնարավորությունների հասանելիությունն է, որ այսպիսի իրավիճակ կստեղծի Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար։ Եվ իրավունքների համատեքստում մեզ համար կարևոր է արձանագրելը, որ մարդը իսկապես բարձրագույն արժեք է Հայաստանի Հանրապետությունում։ Բայց ես ուզում եմ արձանագրել նաև, որ այս թեզի կիրառման առումով կարևոր է, որ մարդը բարձրագույն արժեք լինի ոչ միայն կառավարության համար, այլ մարդը բարձրագույն արժեք լինի նաև մարդու համար։ Եվ սա մեր քաղաքական նոր իրողությունների կարևոր հենասյուներից մեկը պետք է դառնա։ Այո, մարդը բարձրագույն արժեք է Հայաստանի Հանրապետության կառավարության համար, Հայաստանում հաստատված իշխանության համար եւ մեր ամենակարևոր անելիքը մենք համարում ենք այն, որ մարդը լինի բարձրագույն արժեք նաեւ ուրիշ մարդու համար։ Հարևանը լինի բարձրագույն արժեք իր հարևանի համար, ընկերը լինի բարձրագույն արժեք իր ընկերոջ համար, նույնիսկ հակառակորդը եւ մրցակիցը լինի բարձրագույն արժեք իր մրցակցի եւ հակառակորդի համար։ Եվ այս պարագայում է, որ մենք իսկապես կունենանք մի դաշտ, որտեղ մարդու իրավունքները եւ ընդհանրապես իրավունքները երաշխավորված կլինեն անկախ կառավարություններից եւ երաշխավորված կլինի, որ կառավարություն Հայաստանի Հանրապետությունում չի ձևավորվի երբեք այնպիսին, որի համար մարդը բարձրագույն արժեք չէ։ Ես կարծում եմ, որ մենք այսօրվա հավաքով եւ այսօրվա մրցանակաբաշխությամբ հենց այս ուղերձն ենք ընդգծում բոլոր ներկաներով եւ բոլոր մասնակիցներով, որ մարդը իսկապես մեզնից յուրաքանչյուրի համար կարևոր արժեք է եւ մեր գործունեության մեջ, մեր գործունեության նպատակը կարող է լինել մարդը, միայն ու միայն մարդը եւ բացառապես մարդը։ Այնպես որ ես համարում եմ, որ այսօր մենք նշում ենք մարդու օրը, մարդու իրավունքների օրը եւ այսօր մենք ուզում ենք քաջալերել նրանց, ում համար մարդը իսկապես բարձրագույն արժեք է, ով ծառայելով իրավունքներին, ժողովրդավարությանը, ապագային, ինքը իր համար արձանագրում է, որ ծառայում է առաջին հերթին մարդուն, որովհետև մարդը միակ սուբյեկտն է, որին արժե ծառայել, որին ծառայելը մեծ պատիվ է, այնպես որ մեզ բոլորիս շնորհավորում եմ այսօրվա մարդակենտրոն
Հայաստանի եւ այսօրվա մարդակենտրոն իրադարձության կապակցությամբ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն պարոն վարչապետ, լիովին համաձայն եմ մարդու օր անվանել այս օրը, կարող ենք։ Ձեր կառավարության իմիջիալոց ներկայիս 3 նախարարները մեր նախորդ տարիների մրցանակակիրներն են եւ այդ թիվը միտում ունի աճելու, ինչը կտեսնեք այս մրցանակաբաշխության 2-րդ մասում։ Իսկ հիմա թույլ տվեք ներկայացնել նրանց, ովքեր ոչ պակաս կարևոր դեր են խաղացել 2012 թվականից այս մրցանակաբաշխությունը կազմակերպելու համար։ Տարիներ շարունակ այն կազմակերպվել եւ իրականացվել է Հայաստանում հենց այս առաքելությունների, նրանց նախկին եւ ներկայիս ղեկավարների շնորհիվ։ Թույլ տվեք ներկայացնել Պյոտր Սվիտալսկի, դեսպան, Հայաստանում Եվրամիության պատվիրակության ղեկավար, Շոմբի Շարփ, Հայաստանում ՄԱԿ-ի մշտական համակարգող, Ռաֆիկ Մանսուր, Հայաստանում ԱՄՆ գործերի ժամանակավոր հավատարմատար, Ջուդիթ Ֆարնվերթ, Հայաստանում Մեծ Բրիտանիայի եւ Հյուսիսային Իռլանդիայի Միացյալ Թագավորության դեսպան, Նատալիա Վուտովա, Երևանում Եվրոպայի խորհրդի գրասենյակի ղեկավար, Մարտին Ֆրեդրիքսոն, Հայաստանում Շվեդիայի դեսպանության գործերի հավատարմատար, Մաթիաս Քիսլեր, Հայաստանում Գերմանիայի Դաշնային Հանրապետության դեսպան եւ Ջոնաթան Լակոթ, Հայաստանում Ֆրանսիայի դեսպանության դեսպան։ Դեսպան Սվիտալսկի Դեսպան Սվիտալսկի, 3-րդ տարին է ինչ հանձնում եք այս մրցանակը, եթե չեմ սխալվում 2016 թվականից, ինչն է յուրահատուկ այս տարի ձեզ համար։ This time is totally different. Yeah. And I believe that the presence of the Prime Minister here in this room is of symbolic value. We are recognizing the fact that Armenian citizens, through what they did last year, deserve collectively our highest recognition of their attachment to the highest value of human dignity. And I believe that we can speak today about a paradigm shift. We pass the ownership of this value to the Armenians, who can express themselves and take the lead in the conversations about human rights. I believe, yes, as wise people say, we have a paradigm shift. We now talk differently in Armenia and with Armenians about human rights. And that's a big change, and it's due to what happened last year. But we still talk. And I believe there is still a lot to talk about, although in a different way. For us, for the European Union, 3 issues are of primary importance. First, gender equality, empowerment of women, what His Excellency the Prime Minister referred in his speeches after the revolution many times, more involvement of women in politics, in business, in other spheres of life. The second important issue is anti-discrimination. We believe that Armenia is very much attached to the concept that there should be no second-class citizens in their country. They care about equality and non-discrimination, looked at from different angles. Non-discrimination of people with different sex, different religion, different ethnic background, different sexual orientation, all the differences. And the third issue, social and labor rights. In this country, I believe for many people, human rights is about the most fundamental social rights. The right to work, to receive decent salary, and to feel undiscriminated at the workplace. Coincidentally, today we are celebrating the Day of Social Justice. Yes. And I believe it's very important that the government of Armenia puts so high the issue of social rights and labor rights in the program of its activities. So I said, we have issues to talk about, but I believe we are now on a different
format of our conversation. And I wanted to congratulate Armenians and ourselves that we are in this lucky position. Thank you. Շնորհակալություն։ Նախքան հաջորդ խոսնակին անցնելը խնդրում եմ մեր դեսպաններին մի փոքր մոտ խոսել բարձրախոսին, որպեսզի ձայնը լավ լսվի։ Պարոն Շարփ, դուք Հայաստան ժամանեցիք 2018 թվականին եւ հայտնվեցիք բառացիորեն զարգացումների կիզակետում։ Ինչ հիշողություններ ունեք, ինչ էր 2018-ը Հայաստանի համար ձեզ։ Thank you very much. This, Excellency Prime Minister and fellow ambassadors, guests, especially the beautiful children there in the corner. It's really great to be here. My first opportunity to be at this awards, and I think I would certainly join Ambassador Svitalski in saying that this, as I understand it, is a completely new environment and context. Last year was a big year in many respects. We talk about human rights. It was the 70th anniversary of the Universal Declaration of Human Rights. It was the maybe 65th anniversary of coming into force of the European Convention on Human Rights. I think that really these documents that have kind of given rise to the international understanding that rights are universal, that they're eternal, indivisible, and that you can't choose, as Ambassador was saying, among civil, political, as opposed to economic, social, or cultural rights. They're all integral. And as the Prime Minister said, this is all about having the human being dignity as the highest possible value. We also celebrated the 20th anniversary of the Declaration of Rights of Human Rights Defenders. So those people who are protecting the rights and on the front line. And I think we've seen, unfortunately, across the world a rise in hatred, in intolerance, racism, nationalism, and in many places people are putting, in fact, their lives on the line to fight for those rights. So I think what I saw, what was so remarkable, is that here in Armenia, something very, very different was happening. We saw a collective stand for the greater rights and freedoms of people that resonated really across the world, with especially women and young people also at the core. So give life to these declarations that we were celebrating as well. And I think even the Secretary General Antonio Guterres mentioned this at the General Assembly and talked about Armenia as a fantastic example for a peaceful transition, giving reason to hope that these upcoming generations will do a much better job than our own generation. By that I think he meant people with gray hair, so probably I would include myself. But I think the wide range of categories this year demonstrates exactly that there were so many examples of new courageous people fighting for rights, fighting against discrimination in their communities, that it was simply impossible not to increase the number of awards. So I would say that, and finally the message of the Sustainable Development Goals and the UN is that human rights, it's not just about universal values and humanity, but it is also the way to achieve peace, the way to achieve sustainable development as well, and that we cannot join the ambassador in saying that despite these amazing achievements and this progress, we cannot rest for a moment. So we have to all continue to fight against discrimination for the rights of people, regardless of gender, age, race, ethnicity, sexual orientation, religion, culture, disability, migrants, refugees, everybody. And it is really an honor and a privilege for the UN family here, country team, to work with the international community, to work with the government, and especially to work with civil society and the courageous human rights defenders that we are celebrating tonight. So let's keep showing the world here in Armenia how it's done. Thank you very much. Շնորհակալություն։ Եվ կարծում եմ շատ տեղին նշեցիք մարդու խաղաղ ապրելու իրավունքի մասին։
Պարոն Մանսուր, մեզ շատ հետաքրքիր է, թե դուք ինչ մտքերով եք այսօր այստեղ։ Well, my thoughts today and my thoughts last year is that I'm incredibly fortunate to be serving at the US Embassy during these historic times in Armenia. I think that my predecessors are envious that my colleagues and I got to experience history in a country that has captivated the imagination not only of Armenians, not only of the region, but frankly of the world in a unique way. It doesn't mean that there are no challenges ahead, but it means that, as my colleagues have said, that we're operating at a completely different level altogether. Mr. Prime Minister, my colleagues, Armenians, and award winners, I'm delighted to be with you. The month of February is a special month in the United States because this is when we celebrate Black History Month. We showcase the achievements of African Americans that unfortunately for too long we have overlooked in our own history books. So it is particularly special that this month we take a stand all together with colleagues from all over the world to honor Armenians who fight daily for universal rights. It is also fitting that we celebrate these honorees today on the UN World Day of Social Justice because they are doing what we should all strive for. They are actively working toward a more just and inclusive world. Our honorees fight for social justice for all, those in the majority as well as those in the minority. This is very important because diversity and inclusion in government, in business, in education benefits everyone. It's really simple. When people from different backgrounds, different genders, religions, ethnicities, when they get seats at the table, they bring new perspectives and ideas, which result in new approaches and solutions to problems. That's why my embassy, the US Embassy, remains committed to working with civil society representatives and government partners to fight stereotypes and exclusion. Through various USAID and Democracy Commission grants, the US government has given millions of dollars to Armenian organizations that promote the rights of individuals with disabilities, women, and national and religious minorities right here in Armenia. The US Embassy is committed to continuing the work with our partners to promote the universal truth that all people deserve justice, are worthy of education and employment, and are created equal. Of course, there is still a lot of work to do in this area all over the world, but today, in this beautiful room, with this remarkable group of guests and honorees, I am hopeful that we will get there together. Շնորհակալություն. Շնորհակալություն։ Տիկին Farmers, նախորդ տարիների համեմատ արդյոք հեշտ էր 2018-ի մրցանակակիրների ցանկը հաստատել։ I think it's never easy because, as we know, there are many people who for many years have been working to promote human rights in Armenia. But I think this year has been particularly difficult. I think the panel was almost spoilt for choice because there are so many people who have stood up for human rights, fundamental freedoms and democratic values in Armenia over the last year. So it was very difficult for the panel. I salute all of those, many of whom are here today for their achievements. Even though the dynamic, as we've heard from other people, and the atmosphere in Armenia is changing, I think it's still important for us to take stock and take a moment to think about what this ceremony is all about. And I'd like to reflect on the fact this is a Universal Rights Award, and as we've heard from His Excellency the Prime Minister and others, human rights are genuinely universal. They apply to all human beings. We strongly believe, regardless of their political or religious beliefs, gender, age, sexual orientation, or gender identity.
And for us, this means tolerating views and opinions and beliefs which we don't agree with, and treating with respect and dignity people who are different to us. And it also means not tolerating personal attacks on those with whom we disagree, whether verbal, such as the phenomenon of hate crimes and hate speech, or even worse, physical violence, which we absolutely condemn. And I think, as we've heard from other examples, protecting human rights is an ongoing challenge for all of us, all of the time. But today is about celebrating the achievements in human rights promotion in Armenia over the last year, and recognising those in government, civil society and the media who championed inclusion, gender equality, access to justice and building bridges between communities. I'd like to thank you, Your Excellency, Prime Minister, for being here today and for sending such a clear signal of the government's commitment to protecting the human rights of the people of Armenia. That message has resonated, as we have said, far and wide, and I think the sense of self-respect and dignity with which Armenia is appreciated globally now is really important for us to cherish. The British Embassy is committed to continuing to help Armenia help itself in human rights, in defending, in supporting the economic rights of individuals, human rights, political rights, all of those others. We think that we have a very strong basis this year going forward to support the government and civil society who are clearly committed to building on the success of 2018. Thank you. Տիկին Վուտովա, մարդու իրավունքների, որ իրավունքին կուզեիք հատուկ անդրադառնալ եւ ձեր կարծիքով 2018 թվականին Հայաստանում հատկապես որ իրավունքները կարևորվեցին։ Good afternoon. Actually, I would like to continue the discussion and the issue that some of my colleagues touched upon just now, and which is ingrained in the very heart of the notion of human rights, which is the idea about being different. The only thing which is common among all humans is that we are all different. Մենք բոլորս տարբեր ենք, եւ այս տարբերությունները կարող են լինել ֆիզիկական, մտավոր, զգայական, սեռական, նախապատրությունների առումով եւ ցանկացած այլ կերպ։ Եվ մեր տարբերություններն են, որ մեզ դարձնում են յուրահատուկ եւ մեր ինքնություն մասն են հանդիսանում։ Ես երկու աղջիկների մայր եմ, անչափ շատ եմ սիրում, և նրանց մեջ ինչն է ամենաշատ է ինձ դուր գալիս, այն որ նրանք իրարից շատ տարբեր են, երբ ես լսում եմ, երբ մարդիկ խոսում են նորմերի մասին, իմ արձագանքը այս է, ինչ նորմերն են նրանք, ընդամենը մենք նոր ցանկացած պետք է հարգի և հարգվի հասարակության իր ընկերների, իր գործընկերների և մարդկանց հետ ունենք շփում և առնչությունները, սա կարևոր է, քանի որ ընդունելու պետք է ընդունենք, յուրաքանչյուրը կարող է տարբերվել, չպետք է լինել սոցիալական ակնկալիքներ և դրանք On the contrary, the enforcement of norms and expecting people to act exactly the same way will only impose limitations and in many instances be a source of suffering. So how people could improve their capacity to accept others' differences? իրենց կարողությունը ընդունել դիմացինի տարբեր լինելու հանգամանքը ըստ Վինստոն Չերչիլի բարելավել նշանակում է փոխվել, իսկ լինել կատարյալ նշանակում է հաճախակի փոխվել։ 2018 Հայաստանի համար խոշոր փոփոխությունների տարի էր եւ հայ հասարակության համար 2019 թվականին եւ հաջորդող տարիներին իմ կազմակերպությունը հաստատակամորեն կաջակցի your government, Mr. Prime Minister, and those of the Armenian people to change and to change Պարոն Ֆրեդրիքսեն, ձեզ էլ կխնդրեի կիսվել ձեր մտքերով։ Thank you. I'd like to reflect in my remarks on the theme of activism. I came to think about this theme when I spoke to a friend of mine in Sweden who is a journalist, a very articulate and persuasive person, who also happens to be blind.
and he's active in a local organization եւ for մի people with տեղական կազմակերպության կազմում է ներգրաված աշխատանքություն ունեցող անձանց much more inclined towards action than նա նշում է, other որ people in his group. ինքը ավելի շատ հակված է գործողություններ կատարել, քան իր խմբի մյուս մարդիկ եւ նա ասաց, որ բոլորս համաձայնության ենք եկել, որ մեր գրասենյակի մոտ գտնվող մետրոյի կայարանը մեզ համար հասանելի չէ, մենք բոլորս բողոքել ենք եւ ես առաջարկել եմ, որ Շաբթի օրը պիկ ժամին գնանք այնտեղ եւ մետրոյից մուտքը արգելափակենք, որպեսզի բոլորին ցույց տանք, թե ինչ է նշանակում տրանսպորտի հասանելի լինելու հարցը։ Խմբի մյուս անդամները ասեցին, մենք չենք կարող այդպիսի բաներ կտրուկ Just because we want our rights to be protected doesn't mean that we want to be seen as some kind of activist. Եթե մենք ուզում ենք պաշտպանություն, դա չի նշանակում, որ մենք պետք է դիտարկվենք որպես ակտիվիստ։ Ես ճանաչում եմ այս ուղերձը եւ լսել եմ նման պատմություններ եւ օրինակ Women in Sweden in 1999 that have said something generally positive about women in men's equal rights. And then quickly adding, հավասար իրավունքների մասին, բայց հետո ավելացնում եմ, բայց ինձ սխալ չհասկանաք, ես ֆեմինիստ չեմ, ես ակտիվիստ չեմ, ես դրանցից մեկը չեմ։ Sadly, I think a universal phenomenon. I think activists in any field face this kind of comments, face to face or behind their backs, occasionally. And I think it's quite striking because in fact I think there are no rights for any group of people that has ever been granted without individuals putting themselves out there and taking a risk. And yet, after those rights are granted, we take so I wanted to take this occasion to first of all recognize the political institution of activism. And I also carry rights that I carry thanks to these activists to thank those of you that are here that work every day tirelessly to offer my rights to act. Thank you. Մենք ուրախ ենք, որ ավանդույթ է դառնում նախորդ տարվանից սկսած ֆրանս-գերմանական մրցանակը հանձնել այս նույն հարթակից, թեև այս մրցանակն ունի իր ուրույն պատմությունը եւ ունի առանձին անվանում, այն շատ լավ տեղավորվել է մեր մրցանակի շրջանակներում։ Պարոն Լակոտ, պարոն Կիսլեր, ես շատ կխնդրեի մի փոքր ներկայացնել մրցանակը եւ ձեր դեպքում ասել, թե ով է արժանացել այդ պատվին։ Monsieur le Premier ministre, Mesdames et Messieurs, dans un pays où le Premier ministre parle français, je vais parler français. Il y a tout juste un mois, la chancelière allemande Angela Merkel et le président de la République française Emmanuel Macron ont signé un traité d'intégration entre la France et l'Allemagne, instituant sans doute l'une des alliances les plus étroites qui existent entre deux pays dans le monde. Partout dans le monde, la France et l'Allemagne sont heureux de porter un message d'unité et de réconciliation, surtout dans les régions qui connaissent encore des situations de conflit. Et c'est pour illustrer cette alliance entre nos deux pays qu'en Arménie, nous avons créé ce prix franco-allemand de l'égalité des chances. Nous ne sommes pas là pour donner des leçons. Nous sommes là pour également partager notre expérience car Իրավունքների հավասարության համար ամենուր է։ Très grande manifestation sur la place de la République. Hier soir, à Paris, se déroulait également sur la place de la République une manifestation qui a sans doute réuni plus d'1 million de personnes contre l'antisémitisme. Ceci pour montrer que les chances des droits de l'homme méritent qu'on combatte pour eux tous les jours et que la question ne sera là jamais. L'année dernière, notre prix avait récompensé une association de femmes handicapées à Bruxelles. Et cette année, nous sommes de nouveau ravis de récompenser une association qui se bat sur le terrain, non seulement pour les droits de l'homme, mais également pour l'égalité des chances, c'est-à-dire pour que chacun et chacune puisse profiter de ce droit de l'homme pour trouver sa place dans la société. Je laisse Mathias présenter notre récipiendaire. Merci beaucoup.
the last 3.5 years that I'm here in Armenia, I had a lot of opportunities, chances to see so many initiatives, projects that fight for equal opportunities. I think it was just at the beginning when I was at the opening of Emil's Little Son in Gyumri, and only last week I visited a center for children that were abused by their parents because out of alcohol. And what is common with all the initiatives I've seen, there's so much commitment and dedication in it. I was really impressed to see this side of Armenia. On one hand, those that don't have the equal opportunities, and then those who fight with so much dedication and commitment. So this year was again very difficult to choose out of these many initiatives the right awardee. I think all of them deserve to be honored, and I would like to convey the message. All of those I've seen in the last 3.5 years, you all deserve a prize. But we have to concentrate on one initiative. Last year it was Agathe from Gyumri. Our concept is also to honor those who are not here in Yerevan. We think it's equally important, maybe even more important, to honor projects which are outside the capital, because the conditions over there are even more difficult. So this year we decided jointly to support an NGO that is based at the Lake Sevan. It is the NGO Armenia Camp. They offer every year for hundreds of children and young adults with disabilities courses in the summer camps, especially when it comes to sports. The German embassy supported this camp for some years now, and to make this camp more and more barrier-free. But they also do now for the second year, I think, a project in Zagazor to give young people with disabilities the chance to do some skiing. We offered, we presented last year or 2 years ago a monoski, and I was happy to join you last year that we could do it together. So it's the whole team, but I would like to mention first of all the founder and the president, Sandro Vossunian, and Vahui, now I have to look the last name. Փարթուի Արամյանը ես պետք է վերահսկան հնայի, ահա նրանք են, ովքեր եղել են այս նախաձեռնության շարժի։ Ես կխնդրեի եւս մեկ անգամ ծափահարել մեր բոլոր դեսպաններին իրենց շարունակական սատարման համար։ 2018-ը փաստորեն հեղափոխական չէր միայն Հայաստանում, այն նաև հեղափոխական էր մեր մրցանակաբաշխության համար, քանի որ եթե նախորդ տարիներին 5, 6, մաքսիմում 7 անվանակարգ ունեինք, այս տարի մենք ձեզ զարմացնելու ենք 10 անվանակարգով։ Եվ հեշտ չէր ընտրել, բոլոր անվանակարգերի ետևում թեժ ու բուռն քննարկումներ են գնացել։ Եվ այսպես ուզում եմ երկու բառով ներկայացնել մեր մրցանակի խորհրդանիշը ձեզ, որ հանելուկ չմնա։ Արդեն որերորդ տարին է օրանի բարեգործական կազմակերպության երեխաները մեզ օգնում են դաջել իրենց ափը երկրագնդի վրա, որն այսպես ասած մեզ բոլորիս հուշում է, որ մենք ձեռք մեկնենք նրանց, ովքեր մեր կարիքը ունեն, մեր պաշտպանության կարիքը ունեն, հատուկ շնորհակալություն օրանին տարեստարի մեզ սատարելու եւ համագործակցելու համար։ Եվ իրենց այսօր պատիվ է ընձեռվել հանձնելու մրցանակները, եւ եթե օրանի հպարտ երեխաները պատրաստ են, մենք կարող ենք սկսել մեր մրցանակաբաշխությունը։ Ես կխնդրեի, ժողովրդավարության եւ իրավունքի գերակայության հաստատման ուղղությամբ բացառիկ առաջնորդություն ցուցաբերելու համար ազատության պաշտպան անվանակարգում մրցանակը տրվում է Մարիա Կարապետյանին։ Ցավոք Մարիան մեզ հետ չէ եւ աշխատանքային ճամփորդության է եւ մրցանակը իր անունից կընդունի Թագուհի Ղազարյանը։ Շնորհակալություն, Մարիան այսօր շատ զբաղված էր, այսինքն Հայաստանում չէր եւ ինձ խնդրել է փոխանցել իր խոսքը ձեզ։
հիմա ընթերցեմ նրա տեքստը։ Սիրելի ընկերներ, ինձ համար մեծ պատիվ է եւ միևնույն ժամանակ պարտավորեցնող ստանալ այս տարվա համընդհանուր իրավունքների մրցանակաբաշխության ազատության պաշտպան անվանակարգի մրցանակը։ Ես հպարտ եմ անցած տարում հանրության մեծ նվաճումների մեջ իմ ներդրման ճանաչման համար։ Ես պարտավորված եմ արդարացնելու այս մրցանակը նաև ապագայում եւ ջանք չխնայելու իմ երկրում մարդու արժանապատվության շուրջ հանրային ավելի մեծ համախմբվածության հասնելու համար։ Շատ տխրում եմ, որ ներկա չեմ լինելու մրցանակաբաշխությանը։ Այս պահին ես մեկնում եմ ԵԱՀԿ խորհրդարանական վեհաժողովի ձմեռային նստաշրջանին մասնակցելու եւ մտովի եմ միանում արդեն կայացած նվաճումների այս տոնին եւ նոր նվաճումների մասին հանձնառություններին։ Իսկ հեղափոխության արժեքներն ու սկզբունքները թող շարունակեն ուղղորդել մեզ այդ վերանվաճումների ճանապարհին։ Շնորհավորում եմ բոլոր մրցանակակիրներին եւ մաղթում իմ ժողովրդին եւ ողջ աշխարհին սեր եւ համերաշխություն։ Շնորհակալություն։ Եվ ուզում եմ նաեւ շնորհավորել Մարիային, այսօր իր ծննդյան օրն է։ Բոլորիս կողմից ուզում եմ իրեն շնորհավորել, շնորհակալ եմ։ Բոլորի հավասար մասնակցությունն ու զարգացումն ապահովող ներառական միջավայր ձևավորելու ուղղությամբ տարված բացառիկ աշխատանքի համար համայնքային զարգացում անվանակարգում մրցանակը տրվում է Տիգրանուհի Հակոբյանին։ Երկու խոսքով Տիգրանուհի ասել։ Շնորհակալություն։ Ինձ համար մեծ պատիվ է ստանալ այս մրցանակը։ Ներկայացնում եմ Գյումրին, ներկայացնում եմ մի խումբ երիտասարդների, գյումրեցիներին, ուզում եմ խոսել իրենց անունից, ասել շնորհակալություն, հարգարժան պարոն վարչապետ, հարգարժան դեսպաններ, սիրելի գործընկերներ, սիրելի երեխաներ, շնորհակալություն։ Մրցանակը փոխանցվելու է այն երիտասարդներին, ում համար ստեղծվեց մի միջավայր, որը մենք անվանում ենք ներառական միջավայր։ Ներառական, քանի որ մեզ մոտ չկան վերաբերմունքային խոչընդոտներ եւ մեզ համար տրվեց հնարավորություն աշխատելու արժանապատիվ աշխատանքային միջավայրում։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել Հայաստանում Եվրոպական միության պատվիրակությանը մեզ հավատալու, մեր գաղափարակիցը լինելու համար։ Կնշեք Գյումրիում։ Այո։ Ներկայացնում եմ Գյումրիում առաջին ներառական փուր սրճարան ծրագիրը կամ ասում ենք Արեգակ փուր սրճարանը։ Սիրով հրավիրում ենք բոլորիդ մեր սրճարան Գյումրիում այցելության ժամանակ եւ կստանաք ձեր ջերմության եւ սիրո չափաբաժինը։ Մեր երիտասարդների կողմից շնորհակալություն։ Բոլորս դեպի Գյումրի սրճելու։ Թափանցիկության, իրավունքի գերակայության, Հայաստանի բոլոր քաղաքացիների համար արդարադատության ապահովման ուղղությամբ գործադրած բացառիկ ջանքերի համար Արդարադատության մատչելիություն անվանակարգ մրցանակը տրվում է Հայկուհի Հարությունյանին։ Շնորհակալ եմ շատ, անչափ զգացված եմ մրցանակի համար, քանի որ մրցանակը այն խոսուն պատասխանն է, որ վերջապես ես կարող եմ տալ բոլոր այն մարդկանց, ոստիկանության աշխատակիցներին, թե ինչ գործ ունեի ես ավելի քան 2 շաբաթ ոստիկանության տարբեր բաժիններում, երբ բոլորը Հայաստանի Հանրապետությունում հեղափոխություն էին անում։ Դա էր այն արժեքը, որի համար իսկապես ես սպառեցի օրեր եւ գիշերներ արդարադատությունը հասանելի եւ մատչելի դարձնելու համար այն բոլոր քաղաքացիներին, ովքեր իսկապես կանգնել էին իրենց ազատության եւ անկախության համար պայքարի շեմին։ Եվ ես շատ ուրախ եմ, որ այդ պայքարը որպես այդպիսին ամրագրվեց նաեւ այս մրցանակով, որ այսուհետ արդարադատությունը հասանելի է Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացուն։
եւ ակնկալիքը, որ այն դառնալու է մեր իրականություն, այսուհետ իրականում արդեն արկա է։ Ինչի մասին կպատմեր այս մրցանակը, եթե կարողանար խոսել։ Մրցանակը կպատմեր իմ անցած 15 տարիների մասին, որոնք անցել են այդ նույն ոստիկանության բաժինների, բանտերի, հոգեբուժարանների, բոլոր այն փակ եւ կիսափակ հաստատությունների միջով, հազարավոր անձանց իրավական աջակցության, բազմաթիվ հարյուրավոր բողոքների միջոցով, որոնք ներկայացվել են ներպետական եւ միջազգային դատարաններ։ Մրցանակը կպատմեր նաեւ այն չարչարանքների եւ փորձությունների մասին, որոնց հետ մենք առնչվել ենք այդ բոլոր մարդկանց հետ։ Եվ ես ուզում եմ, որ այդ մրցանակը այսօր լինի բոլոր այն մարդկանց նաեւ, ովքեր չեն երկնչել, չեն վախեցել եւ իսկապես արդարադատությունը դարձրել են մեզ համար իրականություն։ Եվ ես ուզում եմ պատասխանել նաեւ բոլոր այն մարդկանց հարցին, թե արդյոք ես կսկսեի այդ 15 տարիների ուղին նորից, եթե հնարավորություն ունենայի։ Եվ ես ասում եմ, այո, այն համառությամբ, որ ես ծախսեցի ժամանակը ոստիկանության բաժիններում, նույն համառությամբ եւ նորից կանցնեի այդ ճանապարհը գիտակցելով, որ կլինեն բերփորձություններ, կլինեն ձախողումներ, կլինեն սպառնալիքներ եւ կորուստներ, բայց արդարադատության հասանելիությունը կմնա եւ կլինի այն արժեքը, որով կապրի յուրաքանչյուր քաղաքացի Հայաստանի Հանրապետությունում։ Շնորհակալ եմ շատ։ Շնորհակալություն Հայկուհի։ Եզդի համայնքի երիտասարդների համար հավասար հնարավորություններ ստեղծելու եւ կանանց ու աղջիկների ուսման կարեւորությունը բարձրաձայնելու գործին բացառիկ նվիրվածության համար ներառականության խթանում անվանակարգում մրցանակը տրվում է Ուսո Հաջի Նադոյանին։ Մեծարգո վարչապետ, հարգարժան դեսպաններ, հարգելի հյուրեր, Փարվարդահ մաֆեմնը խոսքը սկսեցի իմ մայրենի լեզվով, ասելով կրթությունն իմ իրավունքն է, քանի որ վաղը մայրենի լեզվի միջազգային օրն է, իսկ մայրենի լեզուն յուրաքանչյուր ազգի գոյատևման ամենակարևոր հիմքերից մեկն է։ 16 տարեկան է, երբ առաջին անգամ մասնակցում էի Արմավիրի զարգացման կենտրոն հասարակական կազմակերպության կողմից իրականացվող մարդու իրավունքների վերաբերյալ մրցույթին, եւ հենց այդ ժամանակ էլ սկսեցի գնալ իմ երազանքների եւ նպատակների հետևից։ Իմ հիմնական նպատակն է եղել ծառայել ազգիս, ստեղծել հավասար պայմաններ եզդի աղջիկների կրթության բարձրացման համար։ Հիմա արդեն նպատակս իրականացնելու հնարավորություն ունեմ։ Արմավիրի զարգացման կենտրոնի հետ պաշտպանում եմ եզդի աղջիկների կրթության իրավունքը եզդիաբնակ գյուղական համայնքներում, որի իրականացման գործընթացում մեծ դերակատարում ունեն տեղական, պետական եւ միջազգային կառույցները։ Կարծում եմ, եզդի երեխաների կրթությունը խթանելու համար ամենակարևոր գործոնը եզդիաբնակ համայնքներում եզդիերենը պետական մակարդակով դասավանդվող լեզու դարձնելն է։ Ուրախությամբ պետք է նշեմ, որ այսօր բոլոր նախադրյալներն արդեն իսկ ստեղծվել են։ Շնորհակալ եմ նման պարտավորեցնող մրցանակի համար։ Ուսոյի նշած Արմավիրի զարգացման կենտրոնը պիտի շեշտեմ, որ մեր նախորդ տարիների մրցանակակիրներից է։ Ողջամիտ եւ անկախ լրագրողական նյութերի պատրաստման եւ խոսքի ու կամ արտահայտման ազատությանը նպաստելու գործին բացառիկ նվիրվածության համար մեդիա գերազանցություն մրցանակը տրվում է լրագրող Թաթուլ Հակոբյանին։ Իր անունից մրցանակը կընդունի իր տղան Տիկնայք եւ պարոնայք, շնորհակալություն այս մրցանակի համար։ Այս պահին Հայաստանից ու մատենադարանից հեռու եմ, բայց զգում եմ այս դահլիճի ջերմությունը։ Այս մրցանակը եւս մեկ հիշեցում է, որ մարդու իրավունքները եւ հիմնարար ազատությունները կարեւոր են Հայաստանի համար։ Ջերմորեն եւ հարգանքներով Սիվիլնետի Թաթուլ Հակոբյան։ Շնորհակալություն։ Հուսամ մենք կենթանի հեռարձակում ունենք եւ Թաթուլը մեզ Եգիպտոսից հիմա գոնե հետևում է։
Առողջապահության ոլորտում կոռուպցիայի դեմ պայքարի եւ ողջամիտ բարեփոխումների իրականացման եւ առողջապահական ծառայությունները Հայաստանի բոլոր քաղաքացիներին ավելի հասանելի դարձնելու համար կառավարության բարեփոխիչ անվանակարգում մրցանակը տրվում է Արսեն Թորոսյանին։ Շնորհակալություն, ուզում եմ շնորհակալություն հայտնել իմ գործընկերներին առողջապահության նախարարությունում եւ իմ գործընկերներին կառավարությունում, քանի որ այն ինչի համար այս մրցանակը շնորհվեց, հնարավոր չէ լինի առանց նրանց։ Ուզում եմ հաստատակամորեն ասել, որ այո, մենք հեղափոխական եւ ողջամիտ բարեփոխումներ ենք անելու, քանի որ խնդիր ունենք երկար տարիների կորսվածը շատ կարճ ժամանակում հետ բերելու։ Եվ վերադառնալով մրցանակաբաշխության խորհրդին, ուզում եմ հիշեցնել, որ Հայաստանի Հանրապետությունը այո իրավական եւ սոցիալական պետություն է եւ առողջ մնալու իրավունքը նույնպես մարդու համամարտկային իրավունքների մաս է կազմում եւ մենք ջանք չպետք է գործադրենք, ջանք պետք է խնայենք, որպեսզի այդ իրավունքը, առողջ մնալու իրավունքը օր-օրի ավելի լավ ապահովենք։ Շնորհակալություն։ Պարոն Թորոսյան, զեկուցեմ, որ 3-ին 6 տարեկան աղջկան պատվաստել եմ։ Մարդու իրավունքների բազմակարծության, հակախտրականության ու հավասար հնարավորությունների առաջմղման նպատակով միջսահմանային հարթությունում կապերի հաստատման եւ համագործակցության համար համագործակցության ջատագով անվանակարգում մրցանակը տրվում է Չայխանա մեդիա հարթակին։ Շնորհակալ եմ բոլորին, մեծ պատիվ է նման մրցանակ ստանալը, սակայն առանձնահատուկ ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր տարածած շրջանի բոլոր թղթակիցներին, ովքեր հաղթահարելով ֆիզիկական եւ ոչ ֆիզիկական բազմաթիվ սահմաններ կարողանում են համագործակցել միմյանց հետ եւ որոնց շնորհիվ նրանց նվիրված աշխատանքի արդյունքում է, որ մենք այսօր արժանանում ենք այսպիսի ուշադրության։ Շնորհակալ եմ։ Բոլոր քաղաքացիների հավասար իրավունքներն ու հավասար հնարավորություններն ընդլայնելու ուղղությամբ տարած տևական ու համարձակ գործունեության համար խիզախ կին անվանակարգում մրցանակը տրվում է Վարդինե Գրիգորյանին։ Բարեցես, շատ շնորհակալություն, անկեղծ ասած մրցանակի մասին իմանալու պահից մտածում եմ ինչ պետք է ասեմ ու բացի պանիկայից ուրիշ բան չեմ զգում, բայց ուզում եմ ուղղակի շնորհակալություն հայտնել դեսպաններին, որ անդադար, իրենց բոլոր ելույթների ընթացքում անդադար նշեցին հանդուրժողականության, բազմազանության ու հավասարության մասին։ Իմ կարծիքով դա ամենակարևոր մեսիջն է, որ պետք է տալ Հայաստանում այս պահին ու շատ շնորհակալ եմ նման հետևողականության համար։ Հուսով եմ, որ դա եւ մեր Հայաստանի Հանրապետության քաղաքացիների եւ իրավապաշտպանների եւ կառավարության բոլորիս համար հստակ ուղերձ է, որ պետք է կարևորվի յուրաքանչյուր քաղաքացին ու մենք այդ ուղղությամբ որևէ ջանք չպետք է խնայենք, որպեսզի մարդիկ Հայաստանի նոր հանրապետությունում կամ նոր Հայաստանում ապրեն արժանապատիվ, երջանիկ ու համախմբված։ Շնորհակալություն։ Հայաստանում երիտասարդների իրավունքները բարձրաձայնելու նպատակով նրանց իրավազորման գործում տարված բացառիկ ներդրման համար երիտասարդ առաջնորդ անվանակարգ մրցանակը շնորհվում է Դավիթ Պետրոսյանին։
Հարգելի պարոն վարչապետ, պարոն դեսպաններ, հարգելի հյուրեր, շատ շնորհակալ եմ մրցանակի համար եւ միանգամից կցանկանամ նշել, որ այս մրցանակը կիսում եմ այն բոլոր երիտասարդների հետ, ովքեր իրենց ներդրումն են ունեցել Հայաստանում այն արժեքների հաստատման, պաշտպանման համար, որոնց մասին այսօր խոսեցին պարոն վարչապետ եւ պարոն դեսպանները։ Կցանկանամ շեշտել, որ ես շատ ուսադիր լսում էի դեսպանների խոսքը, ինչպես նաև պարոն վարչապետին եւ փորձում էի ընդգծել, հասկանալ այն կարևոր կետերը, սկզբունքները, որի համար մենք այսօր այստեղ հավաքվել ենք եւ որի համար ապրիլ-մայիս ընկած ժամանակահատվածում բազմազոր քաղաքացիներ դուրս եկան փողոց։ Ապրիլ-մայիս ժամանակահատվածում տեղի ունեցած փոփոխությունները իմ կարծիքով մեզ շատ լուրջ հնարավորություններ են տվել զարգանալու եւ այս արտարժեքների ամրապնդման ուղղությամբ շատ լուրջ քայլեր իրականացնելու համար։ Ես կցանկանամ նշել անպայման կրթության ոլորտը եւ կցանկանամ օգտագործել այս հարթակը կրթական ոլորտի վրա բոլորի ուշադրությունը ավելի դարձնելու համար։ Այն արժեքների, այն սկզբունքների մասին, որ այստեղ խոսացինք, որպեսզի դրանք դառնան մեր համակեցության կանոններն ու սկզբունքները, շատ կարևոր է, որպեսզի դրանց մասին խոսակցությունը տեղի ունենա ամեն օր բոլոր հնարավոր հարթակներից։ Ես հատկապես շատ կարևորում եմ մանկապարտեզները, դպրոցները եւ համալսարանները, որտեղ դաստիարակում եւ կրթություն են ստանում Հայաստանի քաղաքացիները, այդ թվում նաև այն բոլոր մարդիկ, ովքեր ապրում են Հայաստանի Հանրապետությունում։ Իմ կարծիքով թե մենք ցանկանում ենք, որպեսզի ունենանք շատ կայուն արագ զարգացում, շատ կարևոր է, որպեսզի ինչպես պարոն նախարարը ասաց, հեղափոխական փոփոխություններ իրականացնենք։ Իսկ դրա համար ես որպես ուսանող հատկապես կարևորում հենց կրթական ոլորտը։ Կցանկանամ ասել, որ այս մրցանակը ես ցանկանում եմ կիսել բոլոր իմ ընկերների հետ, բոլոր ուսանողների հետ, հատկապես Հայաստան ուսանողական քաղաքացիական նախաձեռնության անդամ ընկերներից հետ, քանի որ ես այստեղ կանգնած եմ բոլորիս ձայնը ներկայացնելու համար։ Շատ շնորհակալ եմ։ Ֆրանս-գերմանական հավասար հնարավորություններ մրցանակը տրվում է հայկական ճամբար հասարակական կազմակերպությանը, ինչպես արդեն մեր երկու հարգարժան դեսպանները նշեցին, բայց այս պարագայում ես կհրավիրեմ մեր Գերմանիայի եւ Ֆրանսիայի դեսպաններին հանձնելու մրցանակը։ Շնորհակալություն։ Եթե ուզում եք երկու խոսք։ Իհարկե հաճելի անակնկալ էր մեզ համար, մեր կազմակերպության, շատ ուրախալի էր այս գնահատականը։ Շնորհակալ եմ։ Մենք ենք ձեզ շնորհակալ բոլորիդ եւ քանի որ մենք մոտենում ենք ավարտին, կխնդրեի մեկ անգամ եւս բոլորս ծափարենք մեր մրցանակակիրներին 2018 թվականի համընդհանուր իրավունքների։ Շնորհակալություն։ Ես չէի կարող այսօր այս բեմում չհիշել մեծանուն բանաստեղծ Հովհաննես Թումանյանին, ում 150-ամյակն ենք նշում, նա ասել է ոչ մի պաշտոն կամ կոչում չկա, որ հավասար լինի եւ կարելի լինի համեմատել մարդ կոչումի հետ։ Եվ սա այն էր, ինչ պարոն վարչապետն իր խոսքում նշեց, մարդակենտրոն, եւ Թումանյանը կարծում եմ մեզ համար մարդակենտրոն գրող էր։ Թողնում եմ ձեզ այս մտքի հետ եւ նաեւ հրավիրում մուտքի մոտ մենք ունենք հյուրասիրություն, ձեր բաժակները բարձրացրեք մեր մրցանակակիրների համար, իսկ մրցանակակիրներին իրենց մրցանակների հետ հրավիրում եմ դեմ, խմբակային նկար, ոչ նաև սելֆի վարչապետի հետ անելու համար։ Մնաք բարով։
Վարչապետ մի քանի հարցի քննություն կարող եք պատասխանել։ Well, thank you for reminding me. I know. Աչքյաններով մեկ ճիշտ սպասել։ Ով ճիշտ, ով իշտում է, ով այշտում։ Ով Deme batı bu martı kanser yok. Քայլ բոլորով դու ես օչարա բոլորով քո գոլեգաներով մի քայլ հետ գնացել ճանապարհը համբավ ստեղ հատվածից ձեզ եմ կոչան որ դու չեք ում ասեմ հիմա ուզում եք իրար գործելով նորմալ ես առաջ շարքում եմ ցանկացած այդ գոլեգաներն են բոլորը
Marcia,